տիրոջ ողորմությամբ ուզում եմ մի իրականության մասին խոսենք եւ շատ կարեւոր է այս իրականությունը որ մեզ հետ կապ ունի եւ բնական է եթե մենք որևէ բան ընդունում ենք կամ մերժում ենք դրանով էլ լինում է մեր ընթացքը մերժած լինելով կամ ընդունած լինելով ուրեմն ուզում եմ հիշեցնել որ գոյություն ունի հավերժական ժողովուրդ Հավերժական ժողովուրդ իհարկե արտասանեց անակուրը որն է այդ հավերժական ժողովուրդը ովքեր են դրանք եւ ոչ թե ուղղակի մենք ինչ ցանկանում ենք խոսում ենք այլ մենք մեր ուղիղ լինելը կախված է թե ինչ է ասել աստված մենք այդ ասենք ուրիշ բան չասենք աստված ձեզ պահապան ուրեմն Գոյություն հավերժական ժողովուրդ Տեր ունեցել է շատ մարդիկ երկրի վրա, ունեցել է ժողովուրդ երկրի վրա, բայց նաև Տերը նոր ժողովուրդ է որոշել իր համար եւ այնպիսի վկայություններ է տվել այդ ժողովրդի մասին, որ երբևիցե որևէ մի massայի, մի անձնավորության համար այդ վկայությունը չի եղել։ Ասենք, օրինակ հին կտակարանում կար իսրայելի ժողովուրդ որ Տերը կոչում էր իմ ժողովուրդը սակայն նոր ուխտով Տերը մի նոր ժողովուրդ որոշեց եկեղեցին մի քիչ հետո կանրադառնան եկեղեցի ով լինելու նա ծնունդի մասին եւ Տերը եկեղեցու համար իր Սուրբ գրքում ավելի մեծ վկայություններ եւ կոչումներ է տվել ավելի փառավոր քան Իսրայելի համար քան որևէ ժողովրդի համար ուրեմն եկեղեցին նշանակում է թարգմանաբար նա հայկական բառ չի եկեղեցին նշանակում է թարգմանաբար ժողովք այսինքն ժողովուրդների միություն շատ ժողովուրդներ միասին ժողովք դարձած ոնց որ ինչպես հաճախակի մեկ ասում ենք շատ գերեր միասին երբ որ միանում են մեկ իմաստ են արտահայտում կոչվում են գիրք եւ այդ բոլոր ժողովուրդները միասին մեկ իմաստ ունեն մեկ միություն ունեն ժողովք այսինքն շատ ազգերից բայց մեկ ժողովուրդ շատ ազգերից մեկ խումբ Քրիստոսի խումբ եւ իրականության մեջ երբ որ կարդում ես հրաշք ժողովուրդ են սրանք հավիտենական մարդիկ ապրող մարդիկ են եւ Տերը խոսեց այդ ժողովրդի մասին ուրեմն կը մեր եկեղեցին այսօր 1986 տարեկան է անցած տարի հիշում եք հոբելյան տարին 1985-ը տոնեցինք ուրեմն շուտով նորից հաշված օրերի մեջ դառնում է 1986 տարեկան շատերը պարծենում են իրենց տարիքով եկեղեցական տարիներով նշում են 10 տարին 20 տարին 200 տարին 1000 օրինակ ասում 700 քան տարին կաթոլիկ 1700 ինչ-որ շուտով էլի նորից մի քան տարի ավել կնշի սակայն տիրոջ եկեղեցին որ Տերը դրեց 1986 տարեկան է հիշում եմ մի տեղ եղա Երուսաղեմում մեկը մոտեցավ ասեց լսի ասեց մեր եկեղեցին այսքան տարեկան է ասենք ուզում էր ասել որ քանի որ մենք տարիքով ավելի մեծ ենք դուք պարտական եք մեզ հնազանդվելու մեր ասածները լսելու ասենք մենք էլ 1900 այդ ժամանակ 80 քան տարեկան ենք լիտես քանի 100 տարի ես հետ ընկնում մեզանից ուրեմն իրականության մեջ տիրոջ եկեղեցին մոտ 1986 տարեկան է եւ այս եկեղեցու համար ինչպես է երևում մասին եկեղեցու ծննդյան ժամանակը Մատթեոս 16-րդ գլխում երբ որ Տերը խոսեց
իր աշակերտների հետ, ամբողջ չեմ ուզում կարդալ, սակայն հետաքրքիր մի հայտարարություն արեց Տեր Հիսուսը, 18-րդ խոսքում, 16-18-ում այսպիսի արտահայտություն է անում Տերը, ասում է, ես կշինեմ իմ եկեղեցին, դժողքի դռները նրան չեն հաղթի։ Կշինեմ իմ եկեղեցին և դժողքի դռները նրան չեն հաղթելու։ Հետաքրքիր է։ Նախ դժողքի դռների համար մի փոքր ասեմ, որ հետո էլ չանադառնանք, գուցե մի փոքր խոսք լինի, բայց ոչ հիմնականում դրա մասին եմ խոսելու, այլ խոսեմ եկեցու վրա, դժողքի դռները, հետաքրքիր է, Տեր ինչ ասում, հա՞, այսինքն մի դուր չի, դռներ, հա, շատ դռներ, գուցե ոմանք բացահայտել են մի դուր, որ այ այս արարքը դժողք է տանում, դուր է բացում դեպի դժողք, և այդ մի դռնից է զգուշանում, բայց Տերը չասես մի դուր կա, որից պետք է զգուշանաս, դժողքի դռներ կան, շատ դռներ, օրինակ ասենք հավատացեք, որ մոդան, այն պիղծ մոդան, դժողքի դռներից մեկն է, որ մարդկանց քաշում է դեպի դժողք, համար մենք գիտեք որն է իսկական մոդան, Աստծո մոդային հետևենք, ոչ թե աշխարհին, Աստծո ցուցումներով մարդը պետք է հագնվի, իրեն զարդարի, պատրաստի, ոչ այն մարդկանց, ովքեր դժողքի դռների աշխատողներն են, պահակներն են։ Եվ չեն էլ արգելում, ուզում ես գնա, առանց պրոպուսկ գնա։ Դռները լայն բացել են մարդկության առաջ, նաև դժողքի դռներից է, որ ես քանի օր է ժողովրդը կռիվ է անում, այսինքն մարդու անբնական փոփոխությունը իր վարքի կամ իր սեռի նկատմամբ, պատկերացնում եք, այսինքն դժողքի դռներ են, որ մարդկանց կանչում են դեպի դժողք, դժողքի աշխատողներով հանդերձ այսօր դժողքն աշխատում է, համոզում է, որ այն արարքները, այն օրենքները, անգամ օրենքները կամ որ դժողք են տանում, սակայն ուզում եմ ասնեմ այս հավիտենական ժողովրդի հարցին, ասենք նրանց նայելու, ուրեմն Տերը ասում է, ես կշինեմ, նշանակում է դեռ շինված չէր, դեռ կառուցված չէր այդ դուր եկեղեցին, իմ եկեղեցին կշինեմ, ուրեմն խոսքը գնում է նրա մասին, որ եկեղեցին դեռ գոյություն չուներ, ոչ թե ասած շինել են, այլ ապագայի հարց դրեց Տերը, սակայն ապագայում մենք տեսնում ենք, որ տիրոջ մահից և հարությունից հետո իր մահով ստացավ ձեզ, այսինքն ինչ կարող ենք ասել եկեղեցու մասին, ժողովուրդք, հա, կամ ազգերի միություն, որը միասին շատ ազգերից մի ժողովուրդ, ժողովք միացված, այս կարճ հայտարարությունով տիրոջ, ինչ բնութագիր կարող ենք տալ եկեղեցուն, անպարտելի, հավիտենական ժողովուրդ, դժողքը հաղթող ժողովուրդ, դժողքի դռների առաջ ոչ ոք չի կարող պայքարել և հաղթել, միայն եկեղեցին է, ոչ հարստությունը կարող է այդ պիլասոսից ենց ասեմ կամ որ քաշում է, ոչ թե միայն ուղղակի բացել և սպասում է տենա ով է մտնելու, այլ քաշում է մարդկանց դեպի ներս, ասենք դրանից ոչ հարստությունը կարող է պահել, քեզ պաշտպանել,
Ոչ իմաստությունը, ոչ մարդկային զորությունը որևէ։ Դրա համար Տիրոջ խոսքը ասում է զորավոր իր զորությունով չպարծենա, իմաստուն իր իմաստությունով չպարծենա։ Ոչ էլ հարուստ իր հարստությունով պարծենա, նա պարծենա, ով որ ճանաչում է եկեղեցու Տեր ու Տիրականին։ Տեր ասում է ինձնով թող պարծենան, որ իմանան ես եմ, որ կամ, ես եմ, որ սենց ասած հրաշքներ եմ անում և այդ զորությունը իմ ձեռքումն է։ Եվ այդ զորավոր Տերը ինչ արեց, ասեց ես կշինեմ, ոչ թե մարդկանց շինությունը, շատ կառույցներ կան, ոչ թե միայն ֆիզիկական, այլ նաև հոգևոր և սենց ասած աշխարհիկ կառույցներ կան, ասես կուսակցություններ, չէ, միություններ, կազմակերպություններ, շատ շատ ժողովքներ կան, կարելի ասել, շատ միաբանված մարդիկ կան, բայց ոչ մեկը ազատված չի դժոխքի դռներից, միայն մի խումբ կա, մի ժողովք կա, որ եկեցու դռները նրան չեն կարող հաղթել, չեն կարող ներս քաշել։ Եվ որ խոսում ես մարդիկ, տեսնում ես որոշ մարդիկ, թեկուզ իրենք վարքով այդպես ասած այդ կարգի ապականված չեն, բայց երբ որ խոսում ես վերջին օրերի իրադարձությունների մասին, այդ ամեն մի տարբեր խմբի ասենց ասած աստվածաշնչով մերժված խմբեր են, ԼԳԲՏ-ն, բայց մեկ են ասում, դե միշտ էլ եղել են, դե ոչինչ, այսինքն սա ինչ է նշանակում, սա էլ է պարտություն, սա պարտությունն է, նրանք չեր կարողանում հասկանան, որ հակառակվեն շատերը, որտեղ Սուրբ Գիրքը ասում է, եթե դու հավանեցիր գողին, օրինակ, դու նույն հանցանքով մեղադրելի ես, եթե որևէ հանցանքի դու հավանեցիր, կամ սրբության հավանեցիր, դա քեզ մի հատ մեծ դուռ է, առիթ է, որ այդ սրբությանը հասնես։ Որտեղ ասում է, անգամ սրտի մտածմունքի համար կա դատաստան և Բերանի խոսքի համար կա դատաստան։ Մարդիկ հանգիստ խոսում են և չեն զգում, գուցե շուտով դատաստանը առջև կանգնեն, որտեւ հավանեցին կամ չհավանեցին, վտանգավոր չեն համարում, այո, եթե նրանից լսող մի մարդ ընկնի դժվարության մեջ, այդ արունը իրենից կուզվի։ Աստված չի ասում գնացեք կորեք դրանցը, ապաշխարության է կանչում, ինչպես ամեն տեսակ մարդկանց, եկեղեցին ովքեր են, մարդիկ են, տարբեր աշխարհի տարբեր դժվարություններից ազատագրված, մեկ ավազակ է, մյուսը գող է, մյուսը թմրամոլ է, մյուսը ասենք կյանքի դժվարությունների բերումով դարձել է այդ ամեն տարից մեկի մի բաժին, լեն մի հատ առանձին խումբ է, գեն մյուս խումբն է, բեն մյուս կազմակերպությունն խումբն է, տնել տրանսգենդերները եղավ նրանց ներկայացուցիչի, նա իր առանձին խումբ է, բայց Տերը դրանց չի ասում ես քեզ կդատեմ, ինչպես բոլորին, այդպես էլ նրանց, եթե չուղվեք, դատաստանի արժանեք, ոչ թե իրենց կեղտոտ ճանապարհը սրբացնեն, ներկայացնեն ժողովրդին, եկեք դարձեք մեզ նման, հակառակ պետք է դուք ապաշխարեք, դառնաք Տիրոջ ընդունած մարդկանց նման, ասենք սրբվեք, մաքրվեք, արդարնակ, մերժեք, ոչ թե միայն մերժեք, այլ Տերը ասում է, եթե մեկը ինքն իր անցյալը դատապարտի, արդարացած է, ոչ թե ոմանց նման, թեկուզ նման կարգի կամ կազմակերպության խմբերի մեջ չի ընկել, բայց մեկը տեսնում ես, ասում է, այ եթե ես անցյալը լինեի իր հալածողին, ասում, գլուխդ կջարդեի, ասիկա հավանում է անցյալի իր վարքը, թեկուզ գլուխ ջարդող, օրինակ, սա արդեն խոսում է, որ այդ մարդը չի դատապարտել իր անցյալը,
մի հայտնի երգչի համար ասում են խելքը թրծրել է 80-ական թվականներին Եվրոպայում էր այդ երգիչը ասում էր խելքը թրծրել է ինչու ինչից էին ենթադրում որ խելքը թրծրել է նա շատ հայտնի անձնավորություն է եղել ամբողջ աշխարհով մեկ այդ ճանապարհի մեջ ասենց ասած փարքի պատվի եւ հարստության տեր մեկ էլ ասում է նա գժվել է ինչու՞ն է նա գժությունը ասում է նա ատում է իր անցյալը նոր ընթացք է բռնել հավատացել է դարձել ատում է իր անցյալը զզվում է իր անցյալից եւ նա գժի տեղներ միթե այդ անցյալում դու փառք ես ունեցել համաշխարհային միթե դա կարելի ատել եւ նրանց հասկացողները համարում են, որ նա գժվել է, փառքը կորցրել է, փառքը գցել է։ Իր ճանաչողությունը գցել է, դրանով էլ չի ուզում ճանաչվել, չի ուզում հիշեցնեն իրեն իր անցյալը, թեկուզ մարդկանց թվում է, թե դա փառք է։ Դրա համար Պողոս ասում է, թող ինձ գիժ անվանեն, եթե գիժ եմ Քրիստոսի համար եմ գժվել։ Այսինքն, եթե թողել եմ այդ բաները ինչի համար դուք ինձ գիժ եք ասում, ես դրանք Քրիստոսի համար եմ թողել, որ Քրիստոսի անհամեմատելի փառքը ժառանգեմ, նրա հարստությունը ժառանգեմ։ Եվ այսպես Տերը խոսեց այո։ Եվ հետագայում մենք տեսնում ենք Տիրոջ մահից հարությունից հետո Տերը հաստատեց, շինեց իր եկեղեցին, ասինքն եկեղեցին ծնունդ առավ մեր թվարկության առաջին դարի մոտապես 33 թվերին։ Հիմա մարդիկ ասում են մի քիչ թվերը խառնված են, թե ուստի թող խառնված լինեն, դրա համար եմ ասում, բայց այսօրվա տվյալներով ասեց 1986 տարեկան է և մարդ եկեղեցին ով էր, ոչ թե քարեղեն շինություններն են եկեղեցի մարդիկ համար, հիմա մենք ասում ենք եկեղեցու շենք, այսինքն շենք, որտեղ եկեղեցին է հավաքվում, սակ շենքեր են, որտեղ կարելի է եկեղեցին հավաքվի, եկեղեցու շենքեր, բայց ոչ եկեղեցի։ Ուրեմն հետաքրքիր է Տիրոջ խոսքը վկայությունը, երբ որ նոր սկսվեց, ասում են նրանք մոտ 120 հոգու չափ էին, Պենտեկոստի օրը Սուրբ Հոգին հիչավ և նրանք մոտ 120 հոգու չափ էին, և տարածվեց, մեծացավ, վկայություն կա, որ Տերը օրհնում էր մարդիկ ապաշխարում են անգամ այն մարդկանցից, ովքեր անձամբ կանչել են, խաչեք դրան, Քրիստոսի մահն է լուզել, Տերը ներեց և ընդունեց նրանց, հնարություն տվեց ապաշխարելու, և մի կարճ վկայություն եմ ասում եկեղեցու մասին, Գործ Կառաքելիության երկրորդ գլուխ 46-47 խոսքին եմ ուզում կարդալ, ասում եմ ամեն օր միաբանությամբ տաճարում էին լինում, ասինքն քարեղեն շենքում էին լինում, և հաց էին կտրում տներում և ուրախությունով և սրտի միամտությունով կերակուր էին ուտում, միասնական մաքուր սրտով, ոչ թե իրար հետ հաց ուտեն ու միատ էլ իրար նկատմամբ թարախ շնչեն, չէ, մաքուր սրտով իրար սեղան էին նստում, հաց էին ուտում, և ասում է, և Աստծուն օրհնում էին միասին, նրանց գործը, Աստծուն օրհնող ժողովուրդ, ասում է, և բոլոր ժողովրդի առաջին շնորք ունեին, և Տերը ամեն օր փրկվածներին ավելացնում էր եկեղեցու հետ։ Արդեն մի քիչ հետո վկայություն լսում ենք, 5000 հոգու ասավ թիվը, 120-ից հասավ 5000 մարդ, հետո սկսեց ավելի ավելանալ, իհարկե դարձավ միլիոններ, բայց ինչ ասում, ամեն օր Տերը փրկվածներին ավելացնում էր եկեղեցու հետ, սա ինչ է նշանակում, եկեղեցինում տեղն է, փրկվածներին,
Ոչ թե եկեղեցում լինելը փրկություն է, այլ փրկվածների տեղն է, արդեն փրկված։ Դամա շատերը ասում են, մինչև եկեղեցի չգաս, չես փրկված։ Մենք ասում ենք, չէ, եկեղեցին փրկվածների տեղն է, փրկվածների միությունն է։ Բայց սա մեզ նաև զգուշացում է։ Եթե դեռ ես փրկված չեմ, կապ չունի, որ ֆիզիկապես հայտնվում եմ փրկված ժողովրդի հետ, ես պետք է փրկվեմ, որ եկեղեցու անդամ կոչվեմ։ Ոչ թե հավանեմ, շատ լավ է հավանելը, տերը նմանեին ասում, հեռու չես արքայությունից, հեռու չես, սենց ասած արքայության ժողովրդի, բայց մեջն էլ չես, կողքին ես, լավ, հա, ֆիզիկապես կողքին ես, բայց մեջը չես, բայց տերը ավելացնում էր փրկվածներին եկեղեցու քանակի վրա, տերը ավելացնում էր, ուրեմն, նորից մի բնութագիր, այն համարից մեկ ինչ ասացինք, ինչ բնութագիր կարող ենք տալ եկեղեցուն, հավերժական ժողովուրդ և ասենք դժողքին հաղթող ժողովուրդ, իսկ այստեղ փրկված ժողովուրդ, տիրոջ ժողովուրդ, կարճ վկայություն է, բայց ամեն ինչի վրա չեմ ուզում կանգնել, կամ ասում եմ, տերը ավելացնում է, այսինքն տիրոջ ձեռքով բերված ժողովուրդ, հնարավոր է մեկս վեր ենք կացել, եկել ենք այստեղ, չենք էլ զգացել, սենց տերը մեզ չի բռնել, սենց բերեն դրեն նստարանին, բայց եթե մեկը մտնում է, ասում է, տերն է բերել նրան, Հիսուսն էլ ասում է, ոչ մեկ չի կարող ինձ գալ, եթե իմ հայրը նրան չբերի, չծկի, հնարավոր է, ոչ թե հնարավոր է, այո, շատերս Աստծո ձեռքը չենք տեսնում, չենք զգում, բայց ձեռագիրը նրանն է, ինչպես որ ասենք մարդկանց կյանքում ինչ-որ բան է կատարվում, ոչ մեկ չգիտի, ինչպես եղավ, ասենք մեկի հիվանդ է, բժիշկները արդեն հայտնաբերում են, հնարավոր է դու այսպիսի տեղ ես եղել, ես ի՞նչ տեղի ազդեցությունից է, որ հիվանդացել ես, կամ որ հանկարծակի բժշկվում է, օրինակ շատ ժամանակ բժիշկները ենթադրություն անում, ասում են, հնարավոր է այսպիսի մի բան ես օգտագործել, կերել կամ խմել կամ եղել այս տեղում, այդպիսի երևույթից է բժշկություն տեղի ունենում, ասինքն թեկուզ աչքով չեն տեսել, բայց այդ գործողությունը նրանք հասկանում են ինչից է, նմանապես եկեղեցու մեջ հայտնվելու գործողությունը տիրոջ ձեռքից է, տերն էր ավելացնում եկեղեցուրը, մենք չենք, շատեր ասում են, այս մարդիկ տարան, այս սաղին տարան, ստան տարան, նրան տարան, ասինքն դա վտանգավոր է թե իրենց համար, թե մեզ համար, վայ մեզ եթե ընդունենք նրանց վկայություն, թե մենք տարանք, եթե ստանող ունեմ, քուր ախպերներս կտանեմ, իմ ընտանիքի են չապաշխած անդամներին կտանեմ, դա մեր ձեռի շնորհքը չի, մեր ուժի բանը չի, տիրոջ ձեռքն է, մենք չենք կարող մարդկանց ավելացնել եկեղեցու վրա, տերն է ավելացնողը եկեղեցու վրա, և դուք, որ ընդունել եք տիրոջը, փրկվել եք, սա նախ վկայությունը, որ տիրոջ ձեռքը ձեզ հետ է, մեկ, երկրորդը, իհարկե ես անհատ չեմ ամենքի կյանքի մեջ խորացել, իմանամ ինչ ինչոց է, բայց այս կարգի համեմատ, որ եթե դու ընդունել ես Հիսուս Քրիստոսի որպես Տեր ու Փրկիչ, համաձայնվել ես նրա հետ և փրկված ես, դու եկեղեցու միջի անդամ ես, թեկուզ հլը դեռ չես հասցրել ջրով մկրտվես, բայց Տիրոջ պատվիրան է, որ պետք է մկրտվես, մարդիկ այս ակտով են ճանաչում, բայց Տերը վերստին ծնունդով է ճանաչում, փրկված լինելով է ճանաչում, քեզ եկեղեցու անդամ, իսկ մարդիկ մկրտվելով, ասենք մկրտելով համոզվում են, որ իրոք նա մոտ տեղի ունեցել փրկություն և վերստին ծնունդ և եկեղեցու անդամ են, ընդունում որպես եկեղեցու անդամ, կնքում են, ասենց ասենք մկրտում են ջրով, Տերն էլ մկրտում է Սուրբ Հոգով, որոշել է, ովքեր մկրտված չեն, նրանց էլ մկրտի Սուրբ Հոգով,
Ուրեմն ինչ կարելի է քո մասին ասել, որ դու փրկված մարդ ես։ Հավերժական խմբի անդամ ես դու։ Որևէ գնով այս ձեռբերումը չէր լինի։ Աստված օրհնի ձեզ, իհարկե ուրախացեք, որ այդպես էլ կա։ Պետրոս առաքյալը իր թղթում գրում է, ասում է, առաջվա սուրբերը, այսինքն մեզանից առաջ եղող Մովսեսը, Եսային, բոլոր մարգարեները, աստոծառաները, երկնային հրեշտակները փափագում էին տեսնել ձեզ։ Իսկ մենք էլ ասում ենք, Երանի Մովսեսին տենայ, չէ՞, մի հրեշտակ տենայ։ Իսկ հրեշտակները փափագում էին, մտքով գոնե կանան թափանցեն, թե սա ի՞նչ է նշանում, ես ի՞նչ ժողովուրդ են, ովքեր են, որտեղից են գալիս։ Որ Աստված այսպես մեծ վկայություն է դրել նրա վրա, ավելի քան Իսրայելի համար է ասվել։ Դժոխքի դռները հաղթող ժողովուրդ, փրկված ժողովուրդ, իմ ժողովուրդ, տիրոջ ժողովուրդ։ Եվ շարունակության մեջ ուզում եմ ուրիշ մի հատված կարդալ, նաև այս տիրոջ ժողովրդի ընթացքը, մի առաջնային մի ընթացք, այսինքն նախաքայլ, այսինքն բոլորին կարող ենք ասել, շատ մարդկան, ես փրկված եմ, ես ասում եմ, մենք ենք փրկված, տարբեր հավատքի, անգամ Քրիստոսին չհավատացող, այսինքն խումբ կա, ժողովուրդ կա, ազգ կա, որ իրենք էլ իրենց են համարում փրկված, բայց այդպես չի, Աստված պետք է կնիք դնի, ոչ թե մենք ինչ ուզենք մեր մասին ասենք։ Վայ մեզ, եթե մենք ոչ սուրբ գրքով ենք խոսում, ասենք սուրբ գրքով չենք խոսում, ամեն ինչ պետք է հաստատվի գրվածքով։ Շատ ժամանակ գիտեք ինչ մարդիկ կան, որ խոսում են Աստվածաշնչից, օրինակ կարդում են մի ինչ-որ հատված և իրենց սխալ ենթադրությունը, սխալ տեսակետն են մատուցում լսողների, մարդիկ են գիտեն, թե սուրբ գրքից խոսեց։ Օրինակ առաջին կոնթացիների մեկի իններդ խոսքը կարդամ, շատ նախ գովում է այդ ժողովրդին, բարևում է այդ ժողովրդին, Պողոսը օրհնում է, վերևում Քրիստոսի հայտության համար ասում է, որ և կհաստատեր ձեզ մինչև վերջը անմեղադրելի ութից ստիպասկան մեր Տեր Հիսուս Քրիստոսի օրումը, այսինքն գալստյան օրումը։ Եվ շարունակության մեջ իններդ խոսքը ասում են, հավատարիմ է Աստված, որի ձեռքով կանչվեցիք դեպի նրա որդու, մեր Տեր Հիսուս Քրիստոսի հաղորդակցությունը։ Աստված մեզ կանչել է Քրիստոսի հետ հաղորդ լինելու, բայց մեկ էլ տեսնում ես, ինչ որ սրան հակառակ մեկնություններ աշխարհում և շատերն մարդիկ ընդունել են դժողքի դռների ցանկությունը։ Ասենք մեկ էլ ասում են, չէ, պետք չի Հիսուսին աղոթել, հաղորդակցությունը ո՞նց է, հոչ չեմ գնա Հիսուսի կողքին նստեմ ու օրինակ ասեմ հաց ուտեմ կամ ինչ-որ զրույց ունենամ։ Հաղորդակցության համար առաջին ձևը սա է, աղոթք դեպի Քրիստոս։ Երկրորդը, կամ տեղերը փոխենք, դա կարևոր չի, ես սա համարենք, ուզում եք երկրորդ առաջին սա դնենք, օրինակ Քրիստոսի խոսքի ընդունում, Քրիստոսի ասածները ընդունել և նրա այդ հաղորդ լինել նաև պատասխան աղոթքով։ Ասում է, Հայրը մեզ կանչեց Քրիստոսի հետ հաղորդակցվելու, նաև Սուրբ Հոգին է մեր ստանում Քրիստոսի հետ հաղորդակցվելու։ Ասում է, Սուրբ Հոգին կգա և իմ խոսքերը ձեզ կհիշեցնի, Տերն է ասում։ Ասինքն ինչ Տիրոջ խոսքերը հիշեցնում է, որպեսզի դու հաղորդ լինես նրա ուսմունքին, հաղորդ լինես նրա մտքին, գաղափարին, հասկացողությանը և այդ հասկացողության, այդ գաղափարի համեմատը աղոթք բարձրացնես դեպի հենց Քրիստոս։ Իմ անունով խնդրեք և պիտի առնեք, Տերն ասում է, աղոթք արեք։ Եվ ուրեմն ինչ է նշանակում,
Աստված մենք գրքով ենք ասում, ասում ենք Սուրբ Հոգին գա քիշեցնի, հայրը մեզ կանչել է հաղորդակցության։ Հիսուս ասում է ոչ ոք չի կարող ինձ գալ, եթե հայրը նրան չձգի, ինձ մոտ չբերի։ Բնական է, մենք խոսել ենք սրա մասին, որ հենց այդպես էլ պետք է լիներ։ Ինչու? Որտեվ մարդը եւ Աստված իրար թշնամի էին, հավերժական թշնամությունով։ Վայ մեզ, որ մենք մնանք Աստծուն թշնամի։ Դրա համար մեզ հաշտարար էր պետք։ Մեկը կարող է մեզ հաշտեցնել, ով լինի թե Աստծո հետ, թե մարդու հետ, թե լինի, ասենք ասած, խնկո հետ կռիվ եմ ունեցել, խռով ենք, մեկը կարող է մեզ հաշտեցնել, որ թե խնկոյի կողմից լինի, թե իմ կողմից լինի։ Դրա համար Հիսուս Աստված էր Աստծո կողմից, մարդը մարդու կողմից։ Միայն մի տեղ կա հաշտվելու Աստծո հետ, Հիսուս Քրիստոսի անձի մեջ, Հիսուս Քրիստոսով, կամ Հիսուս Քրիստոսում, ուրիշ ճանապարհ չկա Աստծուն հաշտվելու։ Ինչքան լավ կրոն ու գաղափար ուզում ես հորինիր, մուսուլմանական հասկացողություն, չգիտեմ, տարբեր հասկացողություններ, քրիշնական եւ այլ եւ այլ, դրանք չեն հաշտեցնի Աստծո հետ։ Կամ մնա հին կտակարանյան ուսմունքին, անգամ Աստվածաշնչի ուսմունքին։ Հին կտակարանով, որ տրված էր, դրանով չես հաշտվի, եթե Քրիստոսին չընդունես։ Անգամ Աստվածաշնչային որոշ հատվածներ վերցնելով դու չես կարող հաշտվել, եթե Քրիստոսին արանքից հանես։ Դրա համար ուշացում դարձեք, Քրիստոսին արանքից հանողները դժողքի դռներն են։ Մարդի գալիս են, որ ասի, գալիս են, համար են կարդում Սուրբ Գրքից, խափում են մարդկանց։ Վերջին օրերի համար էլ Հիսուսը զգուշացրել, զգուշ եղեք, որտեղ շատ սուտ մարգարներ եւ շատ սուտ քրիստոսներ կգան, կամ ուսուց վարդապետներ կգան, Պետրոս ասում է, եւ մարդկանց շարքից կանեն, ասենք մոլորեցնեն։ Բայց հետաքրքիր է, գուցե անցյալ դարերում ավելի զգուշ են եղել այս խոսքի համար, քան էս վերջին դարում։ Ազատ, ով խոսում է, ասում են, «Եկա, քո տված վարուն գա, իմ ձեռքին էլ աղ, ցանեցի կերա»։ Այսինքն ընդունեցի։ Բայց դեր ասում է, զգուշ էլի, ամեն ինչ չի, որ պետք է ուտես, ընդունես։ Ուրեմն, ինչ է նշանակում, մարդիկ չեն զանազանում և չեն էլ ուզում քննարկեն, քննեն, ընդունելի է թե ոչ։ Մեկ է տեսար, մեկ ասում է, Հիսուսի պետ չի իբր աղոթք անել, նա ասել է, հայրը ինձանից մեծ է, հա, հետո ինչ ասեց, հայրը ինձանից մեծ է, արդյոք դա նշանակում է, որ ինձանից հեռու գնացեք, հա, ինձ հետ մի հաղորդակցվեք։ Խոսքը կարդում են Աստվածաշնչի, սխալ մեկնություն և բացատրություն են տալիս։ Նախ պարզ գրված է, Աստված կանչում է Քրիստոսի հաղորդակցության, դու ինչից ելնելու, նրանք, որ հեռացնում են Քրիստոսից մարդկանց, սրանք անտիխրիստներ են, ներեր են, շատ ներեր են, ասում է, դուրս եկի աշխարհ, քուր եղբայրներ, Հովհաննեսն ասում, իմ սիրելիներ, որոնք հեռացնում են Քրիստոսից, անգամ Քրիստոսին մարմնով եկած չեն ընդունում, ասում է, Քրիստոս մարմնով եկած ինչ է նշանակում, մարդուն չեն ասի մարմնով եկած, ոչ մարդուն են ասում մարմնով եկած, ասում է, Աստված հայտնված մարմնում չեն ընդունում, Քրիստոսից հեռացնում են, սա տես ձևերից մեկն է, Քրիստոսին չաղոթել, կամ ասենք ես վերջես մենք տեսանք, որ մի սուտ վարդապետ եկել էր Հայաստան մի քան տարի առաջ, ինչ էր կոչեր էր անում, որ իբր թե Սուրբ Հոգու հետ հաղորդակցվեք, Սուրբ Հոգու հետ հաղորդակցություն չկա առանց Քրիստոսի, Հայր Աստծո հետ հաղորդակցություն չկա առանց Քրիստոսի, ով որ Քրիստոսի հաղորդակցությունը, Քրիստոսին աղոթելը չի ընդունում, Սուրբ Հոգին նրան չի ընդունում, որտեղ Սուրբ Հոգին Հիսուսից է ուղարկված նրա խոսքեր հիշեցնելու և նրա խոսքերի համեմատ պատրաստելու մարդկանց, սրբացնելու, սրբելու, առաջ տանելու սրբության մեջ։ Եվ ասում է, նա իրենից չի խոսի, ինչ որ լսի, ինձանից կառնի, ձեզ կպատմի։ Ինչպես է, որ ոմանք ասում է, Սուրբ Հոգուն մոտեցի աղոթի, Բենիհին կոչեցյալը օրինակ, և շատերը կան հիմա տենց, որ անում են, երևում է սրանց ինստիտուտ է,
խումբ է, մի անհատ չի, որտեղ այս վերջը շատ գրքերի հանդիպեցի, որ նույն պնդումն են անում. Սուրբ Հոգու, Սուրբ Հոգի մերժած Քրիստոս, մերժած Հայր Աստված. Իսկ նրանք էլ ասում են, ասենք, հակաքրիստոսները, ընդունիր Հայր Աստծուն, մերժի Քրիստոսին, մերժի Սուրբ Հոգուն. Ասենք, անտիխրիստներ են, անտիխրիստ նշանում է հակաքրիստոսներ են. Եվ գնում են մարդկանց, խոսում են նրանց կարծես, թե առաջին նպատակը սա է, մերժել Քրիստոսին. Միթե Աստծո ճանապարհը սա է. Աստված ուղարկում է, որ ընդունեն Քրիստոսին, ոչ թե մերժեն Քրիստոսին. Բայց ցավալի է շատերը կամ մեր շրջապատում այս տարածքում եկել տեսնում ես, որոշ մարդկանց հանդիպում, որոնք իբրև թե մերժել են նման մարդկանց. Բայց որ սկսում ես խոսել, տեսնում ես նրանց ուսմունքով են քեզ պատասխանում. Փաստորեն ընդունեն են, ուղղակի մարմնով իրանց հետ չեն. Խափված վիճակ. Եթե մերժես դրանց գաղափարը, հիմա գիտես ինչ դժվարություն է առաջացել։ Առաջ գնում էր մարդը, հեշտ էր մեզ համար, մարդը ասում էր Աստված չկա, ավելի հեշտ էր սրանց հետ գործելու։ Ասենք սրանց ընդամենը պետք է բացատրեր Աստծո գոյության մասին, ինչ-որ բաներով ապացուցվեր և եթե սրտները բացա ընդունեին Քրիստոսին, բացի միգվա մարդկանց, նախ պետք է լվաս, մաքրես այս կեղտո դժոխքային գաղափարներից, որ նոր կարողանան, ասենք մի քանի, ոնց ասեմ, ոչ թե մի քանի աստիճան, մի քանի հազար աստիճան ընկել են փոսը. Սրանց պետք է նախ այդ փոսից հանես, նոր բերես, ասես շան ընդունի տիրոշ ճանապարհ և գնա. Առանց իմանալու մեկ էլ ասում են, բա իրանք էլ սենց են ասում, հայրը ավելի մեծ է քան որդին, հետո ինչ, հայրը ավելի մեծ է քան որդին, բայց այստեղ ինչով է դու կարողանում ապացուցել, որ մի հաղորդակցվի որդու հետ. Այո, որդին փոքրացա, որ մեր նման նսեմներին, փոքրերին կարողանա բարձացնի հաղորդանի Աստծո հետ, նրանով է հաղորդակցությունը. Նրան մերժեցին, մնում ես ճշնամի Աստծո հետ էլի. Ուրեմն, այստեղ ասում այո, դեպի մեր Տեր Հիսուս Քրիստոսի հաղորդակցությունն է կանչում Աստված. Հետաքրքիր է նաև, օրինակ 5-րդ գլխում, Եպիսացին, շատ տեղեր կա իհարկե գրված այդ մասին, օրինակ 23-րդ խոսքում Եպիսացին 5:23-ից եմ կարծում, ասում եմ, մարդը կնոջ գլուխն է, ինչպես Քրիստոսն էլ եկեղեցու գլուխը, և ինքն է մարմնի փրկիչը, բայց ինչպես եկեղեցին նազանդ է լինում Քրիստոսին, այնպես էլ կանայք իրենց մարդկանց, ամեն բանի մեջ, ասենք սրբության սահմաններում. Մարդիկ սիրեցեք ձեր կանանց, ինչպես Քրիստոսն է սիրեց եկեղեցին և իր անձը մատնեց նրա համար, որ նրան սրբացնե մաքրելով ջրի ավազանովը, խոսքով, որ իր առաջին կանգնեցնե, փառավոր կանգնեցնե եկեղեցի, որ չունենա մի արատ կամ խորշոմություն կամ ուրիշ բաներ, որ սուրբ և անարատ լինի։ Եվ իհարկե շարունակում է, նոր 29-րդ խոսքում է նա ասում, Տերն է եկեղեցու գլուխը, մարդիկ եկել են, ուզում են մարմինը գլխից կտրեն։ Սուրբ Գիրքը ասում է, եկեղեցու գլուխը Հիսուսն է, Կողոսած թղթում են ասում է, ոնց որ մարմինը ամեն խաղերով և զգաներով կապված է գլխի հետ, եկեղեցին այդպես պետք է կապված լինի, ասենք մարմնի որ մաս ուզում ես ձեր դուր, մի փոքր բանով ծաղկի, անմիջապես գլուխը տեղյակ է, որտեղ կապ ունի զգաներով, խաղերով, սենց ասած, արունատար անոթներով և այլ բաներ կա մենք չգիտենք, նմանապես Քրիստոսը զգում է եկեցու բոլոր ցավեր, եթե մեկ ուզում է գլխից կտրվի, նա կչորանա։ Իսկ այսօր մեկ էլ տեսնում ես հակաքրիստոսները ինձ այդ աշխատանքն են տանում ժողովրդի, ռասելականները կամ Եհովայի վկա կոչվածներ, սենց ասեմ, ինչ են անում, կտրել գլխից Քրիստոսից, ամեն կերպ արգելում են Քրիստոսին հետ հաղորդակցվել, աղոթք անել, նրան ընդունել որպես Տեր, որպես Աստված և այլ և այլ, եթե կտրես ուրեմն եկեղեցի, գլուխ չունի եկեղեցին,
Եվ դառնում է քաոս։ Դժոխքի դուրը այստեղ սկսում է աշխատել, որտեղ գլխի հետ կապ չունեն։ Տանել դեպի դժոխք։ Դռները, ոչ թե դուրը։ Ուրեմն, մենք պետք է զգուշ լինենք։ Իհարկե որտեղ է զգուշ լինի մարդը, եթե սուրբ գիրք չգիտի։ Մա խափվում է այնքանով, որ ասում է, մարդը աստվածաշունչը վերցեց, աստվածաշունչի մեջից կարդաց։ Հա, բայց կարդաց դու ինչ հասկացար, ճիշտ մեկնես, թե սխալ մեկնես։ Միտեղ գնացի, կներեք, այս պատմությունը պատմել եմ, նման դեպքեր շատ եղել, բայց այս պատմության, մի քանի պատմություն, օրինակ, եղել է, որ տեսնեմ, նրանք սխալ են խոսում, ասում, նայ, իմ պայուսակից, իմ գրպանից, կամ որևէ տեղ չեմ վերցնում աստվածաշունչ, քո ձեռքի աստվածաշունչը դուր։ Վերցել եմ նրանց, ցույց եմ տվել Քրիստոսի հաղորդակցությունը, հենց իրա գրքով։ Մի անգամ գնացի մի տեղ, Աբովյան գնացի, ոտքով քայլում է, այսինքն ոտքով էի բարձանում մի տեղ, մեկ էլ մի կին հանդիպեց ինձ, ճանաչում էր, ինքը հավատացյալ չէր, բայց որպես ժողովրդի սովորության ձև ինձ եղբայր անվանեց, ասում Միլա եղբայր, ասեց, այն քուրս, փոքր քուրս գնում էր սրանց հետ, այդ ռասելականների հետ, մի կերպ ազատվել է նրանց այդ բանից, էլի կապանքներից, ասում է, չի գնում, մի քանի ամիս է չի գնում, սրանք եկել են ու նորից, որ համոզեն, տանեն, խնդրում եմ, ասում է, կարաս բարձացի, լիֆտն էլ չի աշխատում, 7-րդ հարկ, հա, բարձացի, եթե կարոս օգնի, որ իմ քուրս նորից չխափնվի նրանց հետ գնա, վեր բարձացա, վերև, բարևեցի, նրանք իմացան, թե պատահական հյուր եմ, չիմացան, որ ինձ ուղարկել այդ քուրը, համարեցի պատահական, մի քիչ ուրախացան, թե նոր մարդ ճանկեցին, որ հեսա բաները պետք է խոսեն, մեկ էլ պաստորեն մինչև իմ նոր էր գնացը, մինչև իմ գնալը ուրիշ թեմաներից են խոսել, այդ հարցերից չէին, խոսել իմ ներկայացամ, ասում է, քուր ջան, մի ժամանակ դու պարտաճանաչ գալիս էիր, բայց ես քան ամիսա չես գալիս, ի՞նչն է պատճառը, որ դու բացակայում ես, այդ աղջիկն երիտասարդ աղջիկ է, 18-19 տարեկան, ասեց, որովհետև դուք ճիշտ չեք սովորեցնում, դրա համար ես չեմ գալիս, ես գալիս որ կյանքս ճշմարության համար դնեմ, ոչ թե սատի։ Ասես, բայց ի՞նչն է մեր մոտ սուտ, ասես, օրինակ, սուրբ գրքում գրած է Քրիստոսն աստվածա, դուք ասում եք չէ, սուրբ հոգին աստվածա ասում եք չէ, անձնավորությունա չէ, դժոխք ու դրախտ գոյություն ունի ասում եք չէ, մարդը հոգի ունի ասում եք չէ, եվ դենց շարան։ Մեկ էլ ասեց, բայց որտեղ է գրած, մենք ինչ ասել ենք, ճիշտ ենք ասել, որտեղ այդ քո ասածները գրած, արդից օգտվում է, որ նորա տեղերը չի իմանում, բայց մեզ ցույց տուր, մենք էլ քո ասածը ընդունենք ու ասենք սխալված ենք։ Այդ աղջկա հայրն էլ 76 տարեկան այդ ժամանակ, հիմա չկա, ասենք տաներն անցել, աստված հոգի վերցրել է, բայց հայրը նստած այդ ժամանակ լսում էր, լսում էր սուս, նստած լսում էր, մեկ էլ այդ աղջիկը ասես հիմա թերթում է գիրքը, չի կարում տեղերը ճարի, ասում է, հիմա չեմ հիշում, բայց ես կարդացել եմ այս բաները, ասում է, չէ, քուր ջան, աշկիտ է երևաց է, այդպես բան չկա գրած, ես ասեցի, թույլ կտակ, ես իրա փոխարեն այդ տեղերը ցույց տամ, ասին համեցեք, բացեցի գիրքը, սկսի ցույց տալ, ցույց տալ, հիմա սրանք խորամանկություն են անում, հենց որ տեսնում են, արդեն մեկ, երկու, երրորդ համար Հիսուսի աստվածության մասին էլ չեն ուզում շարունակվի, կներես էլ մի հատ, ասում դուք ասում եք հավիտենական կյանք կա, այդ գոյություն ունի, ուզում է շեղեն, ասեմ, ախր դուք հարց եք տվել Հիսուսի աստվածության մասին, թողեք էլ ես ապացուցեմ, չէ, ես այդ ուզում եմ ապացուցեմ, որ հոգին հավիտյան ապրում է, մեկ է շեղում են, խի սուրբ հոգին աստված է, ամեն ինչից ես խոսքի կեսից հենց ֆրցնում են, չեն տոտենը որը վերենք այն համարների, թե գուզ արդեն կարդացել եմ, քանի համար մեկ էլ հակառակում են, բայց ես էլ նորից վերցրել եմ սովորության համար, ձայն հենց իրանց ձեռքի գիրքը, մեկ էլ այդ մարդ աղջկա հեր ասեց, այդ ռասելականը մի տղա մի աղջիկ էին եկել, մաշիկներ էլ հակել էին, այսինքն
հատուկ կարած բաներ էր, ես կոշիկները որ չանեն, ակցնում են կոշիկները մտնում են ներս։ Մեկ ասես տղա ջան, այդ ռասլականն ասեց այդ աղջկա հերը, «Էս քո ձեռի բռնած գրքի որ չես հավատում, ինչ ես վերցե մանգանում»։ Ես ոչ թե չեմ հավատում, ասում եմ քո գրքի շերտ մարդը կանչեց, հոգի գոյություն ունի, դժոխ կա, դրախտ կա, Հիսուսն Աստված է, Սուրբ Հոգին Աստված է, այդ քո գրքով չէր կարդում այդ, հա, ասում եմ, բավար հաու ջան, բավար չես հավատում, ինչ ես վերցե ձեռդ ման ես գալիս։ Մեկ էլ շուշուտ մաշիկները հանին գցին տոպրակ ու յալլա։ Այսինքն գիտեք ինչ, մարդը գիտություն չունի, մարդկանց կարողանում են ուրիշ բան կարդալ, ուրիշ մի բան մեկնել, բացատրել։ Իրանց կարդացածի մեջ չկասում եմ, որտեղ է գրած Հիսուսն Աստված չի։ Ես կարամ 100 տեղ բացեմ, 1000 տեղ բացեմ, որ Հիսուսն Աստված է։ Բայց դուք որտեղից է ենթադրում, որ Հիսուսն Աստված չի։ Ասում եմ, բա Հիսուսը չասեց հայրը ինձնից մեծ, այ հասեց մեծ, ասեց ես Աստված չեմ, ասեմ ես էլ ասեմ իմ հայրը ինձնից մեծ, արդյոք էստե մերժում եմ իմ մարդ լինելս, մարդու որդի լինելս։ Դրա համար ավելի զգուշ պետք է լինեք, Աստված ձեզ մի մեծ կոչում է տվել, այսպիսի կոչում ոչ մեկ չունի, անգամ ասում եմ Իսրայելը պետք է փափագեր, որ այս կոչումները իրեն տրվեին։ Ուզում եմ վերջում կարդալ մի հատված էլ, իհարկե շատ բան կա, գուցե հետո խոսենք, թե անգամ Հիսուսի գալստյան հետ է կապված, այսինքն Հիսուսի գալստին մեր ընդունվելու հետ է կապված այս գաղափարները։ Եթե ես մերժում եմ, Աստված գիտեք ինչ ասում, իհարկե լավ լրացուցիչ մի համար կարդամ, 2 Թեսալոնիկացի 2 գլխից, մարդիկ ինչու չեն կարողանում փրկվել։ Ասում եմ, ճշմարության սերը չընդունեցին, ստությանը հավատացին, դրա համար պետք է դատապարտվեն։ Այսինքն, թեկուզ դու չես, ոմանք ասում են, հոյես չեմ հորինե, ինչ կապ ունի դու չես հորինել, հո փրկությունը դու չպետի հորինես, որ փրկվես, սուտն էլ, կործանման, ճանապարհն էլ դու չես հորինում, բայց ընդունում ես, հոյես չեմ հորինե, բայց դու ինչ ես ընդունես սուտը գիրք չիմանալու պատճառով։ Գրված է, ստությանը հավատացին, դրա համար պետք է դատապարտվեն։ Ինչ ստություն, ստությունը խոսում է, Հիսուսը Աստված չի իբր, Հիսուսը նաև փրկիչ լինելն է, Հիսուսյանը փրկիչ, ասում են փրկիչ չի, Աստված է այդ անունը դրել, Հիսուս նշանակում է փրկիչ, տարա դարձում է Հիսուս անվան, հայերեն թարգմանաբար կոչվում է փրկիչ։ Նրանք մերժում են այն Աստծուն, իբրև ընդունում են նրան։ Դրա համար ասում են, դու ճանաչում ես Աստծո անունը, գիտես, ասում են Աստվածը, որին դուք չճանաչելով եք խարոզում, նա եկավ մարդու մարմնով, ինձ համար զոհվեց և ինձ դարձավ փրկիչ։ Դուք խոսում եք այդ Աստծո մասին, բայց չեք էլ ճանաչում, բայց այդ Աստված է մարդացել, ինձ համար զոհվել է։ Պողոս առաքյալ ասում էր, որ մարդիկ չեն հավատում, ասում, բայց ինչն է ձեզ խանգարում, որ հավատակ Աստված ամենակարող է, այդ Աստծո համար ինչումն էր դժվար, որ մարդու մարմնով իր որդուն ուղարկի, ինչ դժվարություն կար դրա մեջ, որ Աստված մարդու մարմնով իր Սուրբ որդուն ուղարկի, որպես նմուշ, որպես էտալոն, որ մարդիկ փրկություն ընդունեն։ Եվ ինչ ասում այդտեղ, ասացի, որ շատ կարևոր, այո, հակաքրիստոսը պետք է գա, ասում է, կորուստի որդին, անգամ որպես թագավոր, գիտեք աշխարհում պետք է նստի։ Եվ հիմա իր ձեռագիրը մենք տեսնում ենք, այս բաները, որ անում են, այս ժողքի դռները նրա կողմից են բացված, նա շատ ժողքի դռներ է բացվել, ցուտ ուսմունքներ, մարդկային, վերջում էլ գիտեք ինչ ան, ծիծաղում է նրանց վրա, ասենք իր խոսքը ընդունողների վրա, ես կարդացել եմ նրա խոսքը, մարդկանց մղում է միասեռության,
Մարդկանց մղում է անորմալ երևույթների, վերջում է ասում է, անասուններ են, մարդ լինեին կհասկանան չէին անի, հենց է տենց, ասում է անասուններին նայի, ոնց որ երկու հոգի գնացել են մի տեղ, մի եկեղեցի գնացել Ռուսաստանում, նոր էր, ասենք Հայաստանից ընդունել էին և մի 50-60 հոգուտա չապ մարդիկ էին հավաքվում, երկու անգամ նրանց մեջ եղա, հետո լս մի վատ բան լսեցի, ուրիշները մեկը վերցրել է, իբր եկեղեցու հովիվ է, երկու հոգի, կարելի ասենք անապաշխար, մեկ իր տղան, մյուսները իր քրոջ տղային, ուղարկել այդ եկեղեցին, որպես միսիոներներ, ստանքել անապաշխար, աննորմալ, մեկը իբր կիսատ ապաշխարած է, հիմա էլ եկեղեցու մեջ արդեն իբր ոգևոր է, բայց հակակ ավետարանական բաներ է քարոզում, այլ մյուսը ընդհանրապես եկեղեցու գոյություն չունի, ասում ինչու ես սրանց ուղարկել, ասում կա դա պատճառ դառնա սրանք ապաշխար են, այդ քեզ բան, ապաշխարանեցների վրա մարդ է ուղարկում անհավատ, որ այս ուղարկվածները, իրանք էլ եկել են, հետո եղա, որ ես այն մյուս քաղաքը գնացի որտեղից, որ իբր թե միսիոներներ են գնացել, եկան, եկան, ես էլ հարցեցի, ասեցի, դու գնացել եք ես քաղաք, հա, ու էլ չեն սպասում, թե ես ինչ հարցեր պետք է տամ, իրենք են պատում և ծիծաղում են, ասում այ մարդ, դուք էլ ասում եք հավատացալ, դո դրանք ինչ հավատացալ, հարիֆներ են, ծիծաղում են նրանց վրա, ասում ոնց, այդ է գյուղ էր մի տեղում, այդ գյուղական չափերով, ձևերով տուներ շինած, դուրը երևի 1.20 լենություն տան, ասինքն երբ որ դու դուրս էր գալիս, կարող էր դռան միջով մի երկու հոգի իրար հետ հանգիստ ես կողքի քայլելով անցնեն, ասում հարիֆ են, ասում մենք որ դուրս ենք գալիս, դրանք շատ են ուրախացել, միսյուներ հայեք է, միամիտ, միամիտ, ասում մենք քայլում ենք մեր հետ երկու հոգի, երեք հոգի ես խեցկված դուրս են գալիս, ասում ես էլ ասում դե Աստծո խոսք չի, ի՞նչ պիտի ասի այդ միսյուներ կոչեցյալը, ասում ու ծիծաղում են, պատմում են, ծիծաղում են, ասում տեսանք առաջին հաջողավ, երկրորդ սուտը ասինք, երկրորդ, ասինք ժողովուրդ ջան, մեղ կա երկու-երկու դուրս գալը, մեկ-մեկ պետք է դուրս գալ, ասում դրանց հետո շարք էին կանգնում, ու ծիծաղում են, ծաղրում են այդ հավատացյալների, որ միամիտ իրանց ստեն ընդունել են, համ խաբել են, համ ծաղրում են, պատկերացնում եք, հետո մենք ասում ենք մեղ կա, ձերով կթալը սենց բրնել, արդեն բան չունեն ասելու, սենց ինչ-որ ձևեր մևեր են սորցրել, ու ծաղրի են ենթարկում, ասում բա դուք չեք հասկանում, որ դրանց արունը ձեր վրա է հանելու, որ կործը, կամ էդ հովիվ կոչերը հիմա նշանակ է հանել են, ասում բա դու սենց մարդկանց ուղարկում ես, որ Աստծո ժողովրդին են, միամիտ են, նորեկներին ծաղրեն, ու չես էլ հանդիմանում դրանց անգամ, պատճար դառնա տղես ապաշխարի, ասենք են ինչի համար ես օրինակը բերեցի, այո համ խափում են, համ էլ ծիծաղում են նրանց վրա, ես ներ մեծ ները, ջոջ ները, սենց ասեմ, ինքն էլ ուսմունք է սարքել տվել, մարդկանց հանում է իրենց պատկերից, որ մարդ հետպես չպետք է լիներ, ես վերջեց ասում է, մի տեղում այդ տվյալ երկրներից մեկում, որ այս ուսմունքները տարածում են, ասում է, 7-8 տարեկան երեխան եկել է տուն, ասում է, մամա, հերն էլ դեա, հերն է ասում, ասում է, մամա, գիտես չէ, հելը դուք չեք առանձի, տղա ասեք կամ աղջիկ, մեր դասատուն ասել, հելը ոչ մեկը չգիտեք, տղա եք թե աղջիկ, պետք է մեծանաք, նոր որոշեք դուք ինչ եք, պատկերացնում եք, ինչ ուսմունք, և ես ուսմունքը դպրոցներից մտցնում են, մանկապարտեզներից անգամ, ժողովրդի գլուխը մեզ աղում են, փոքր երեխեք խեղճերը ինչ հասկանան, մեզ լավ մշակում են ոչ մարդկային հասկացողություններով, հետո ծիծաղում են, ասում ենք անասուններ են, ասում է, մենակ մենք ենք մարդ, ստանք մարդանման անասուններ են, որ մեզի ծառա են, պչացնում են ժողովրդի վարքը, նիստու կարքը ու ասում են անասուններ, է
et martikel vor irens komits anasun en kochum et anasnakan irens kochumov anasnakan baner uzmen taratsel te irens entani entanik el chunen Շրջապատում հարազատների մեջ, բարեկամների մեջ, ես ժողովրդի մեջ, ազգի մեջ, այսինքն ամբողջ երկիրը անասնացնել, ծրագիր, ոչ թե ուղղակի ինքը ընդունել է իր համար, այդպես եմ ապրում, ձեր գործը չի, ասեն, այ մար քո գործը, գնա քո համար կեր, հաց կես, շոր, հաքի, ինչ ուզում ես, եղի, բայց չէ, դու եթե թույլ չես տալիս, ես քո երեխուն էլ իմ նման դարձնեմ, դու բռնակալ ես, այդ է իրանց կոչը, որ արգելում է դրանց, Խարոշչական աշխատանքին դբրոշ դու պետք է մտնես։ Երեխուս դբրոշ չուղարկեմ, կասեմ դու բռնակալ ես, ընտանեկան բռնություն։ Վերջա, երեխուն քեզ զրկում դբրոցից, ուղարկում ես դբրոց, ասում ես ինչու՞ չի ընդունում ես ուսուցումները։ Ասում ես մեկը մի տեղելի այդ երկրներից մեկում ես, վերջ ես, ես վերջի կատարված դեպքերն ա։ Ասում 16-17 տարեկան աղջիկա դբրոցից գնում ա տուն։ Գնում ա տուն եւ ի՞նչ ա կատարվում։ Ասում է, մենք ծնող ենք անչում, մենք հետևել ենք քո երեխուն, դու ով ես իմ երեխուն հետևես, դու ինչ գործ ունես, այ անպետք, ուսուցիչներից են ասում, շատ էլ սիրուն աղջիկա, շատ էլ սիրուն երեխայա, բայց մենք հետևում ենք, տեսնում ենք ինքը մենակ է գալիս տուն, առանց ընկերոջ, ուրեմն դուք եք, իրան վախցրել, որ ընկեր չպահի, ինչ ես աղջիկե, ընկեր չունի, այ քո ինչ գործ դու ինձ ստիպում ես նոր բաներ անելու, չի ուզում, չի անում, ինչու ընկեր չունի, որ այդ ընկերոջ ուղեկցությամբ գա մտնի տուն, բռնանում են մարդու կամքի վրա, հետո ծնողին ասում են դու ես բռնակալ չես, թող երեխան շնություն անի, իրասերը փոխի, կամ ես ինչ անի, ինչու չես թողնում, քո երեխան սենց նենց ապրի։ Ասինքն բռնությունը, բռնության անունը դրել են մարդու իրավունք, բռնության անունը դրել են մարդու իրավունքի պաշտպանություն։ Ասում է երեխան մեկն էլ մի քան տարի առաջ այդտեղ եմ եղել և տեսել եմ, ուրեմն այս Հայաստանից գնացածները մի այդ անձնավորություններն էլ ասես գնացել են Եզդի են եղել, երկու երեխա, տղա երեխա ունեն, մի 4 տարեկան, 5-6 տարեկան այսպես, երկու տղա երեխա, դուրս են գալիս, ման են գալիս, մեկ երեխեքը չարություն են անում, չարություն են անում, բան են շփքար են գցում, չեմ անում, ծայք են պոկում, ինչ են անում, այդ մեր ասում, չի ասում, սրանք չեն լսում, մայրն էլ վերջում քամակին մի քանաց սենց խփում է երեխու, կողքից նկարում են ու ուղարկում են իրենց որոշված տեղը, բունը, որջը, գալիս են ասում, իրանց աշկի առաջ երեխեքին հավքին տարան, մերը ղժում ա, ճվում ա, չէ, դուք երեխեք հետ բռնությամբ ենք վերաբերել, երեխուն խփել ես, ասում տարան, երեխեքը լացում են, ղժում են, գոռում են, մամա են ասում, իրանց վեճը չի, ասում մորտված խփացներ, ուժեղ թե ձեր արած է, ես չեմ հասկանում, ասում երեխեքին տարան, չտվին, երկու տարի չտվին, հետո ինձ հետո զանգել հարցում, ասում այդ կնիկը գժվավ, հոգեկան հիվանդ դարձավ, ասում երեխեքի դարդում, ասում վերջում ստոպը քաշին, ինչ անի, ոնց ա կոչում այդ, նոր մի պայմանով, որ մեր երկրից դուրս գաք, նոր երեխեքին տվել են պայմանով տուն, տեղ, ծախած, մենակ թե երեխեք այդ գժված վիճակով մեր հերը, մերը, այդ երեխեքի վերցնեն Հայաստանին հետ գալիս։ Պատկերացնում ես, երեխուն բռնի ձևով տանում են, երեխեն լացում ա, դա բռնություն չի, բայց մայրը քամակին խփել ա, բռնություն ա։ Մեկն էլ ասում է, հիմա երեխեն էլ էլ է, դպրոցում սովորացնում են, համար են տվել, դրա համար պայքար շատեր չգիտեն, ասում է, դե թող ընդունում են, թող ընդունեն, ախր տանը համար կրակ ու պատիժ դժոխքի դուռ են բացում, ասում է, երկու տղա ունեմ, մեկը լսող է, մեկը չէ, 6-7 տարեկան են, դե նորից այդպես փոքր տարիքի, ասում են մեկը դպրոցից սովորած լինելով համար են տվել, հենց հետ մեր քեզ խփեն, դու ես համարով զանգի, Հայաստանում էլ են արդեն այդ համարները տալիս երեխեքին անչափահաս, ու սովորացնում, ասում ծնողի չասես մենք քո հետ ինչ ենք խոսում, սա բռնություն ու սա
ինչ ասեմ, սարուն ինչ դնենք, անիրավություն ա, ուրիշի ընտանիական հարցեն քիտը խոտը, մորդ, հորդ, վերեն զանգի ասում ա, ինձ որ քեզ նեղացում է, ասում է, այս մի երեխեն զանգմ ա, գալիս են, մատ լավ, մի շապատ նստացնում են հորը, ահագին տուգանքների են ենթարկը, ասում է, հետո որ նայում են, այն մի երեխեն հորը մորը լսեք, այդ ու խաղում է, այն մեկն է, որ մոր վրեն զանգելա, ասում է, վախել են իրան, նորից կզանգի, ասեն, արի տուն ուշա, մի քիչ եմ 10-ն, 11-ն էլ դուրս թափառում, վազում են իրան, գնում են կոմ, փոքր երեխա, ասում եմ, այդ ծանոթներից ասում են, դուք չեք տերում ձեր երեխեն դուրսն այս ժամին, ասում եմ, ինչ անեք, չի գալիս, զորով քաշեք տուն էլ, մեր վրա զանգելու է, ինչ անեք, չենք կարող վրեն, հաս տուր, ջուր տուր, շոր տուր, ամեն խնամքն էդ տարում, դե դպրոցի վարձը, ամեն ինչը տուր, թո դժողքի համար մեծանա, վայրի մեծանա, մարդու իրավունքի օրենքներ են, բայց եկեղեցին այսպես չի, հավատացեք, այդ օրենքները, որ աստուց չեն, ընդունողը աստուն մերժում է, կապ չունի պետությունը ընդուն է, պետության իրավունքի օրենքները պարտավոր ենք պահելու, անիրավ օրենքները մերժեք, աստված մեզ մեղավոր չի համարելու, զորով մտնեն իմ ընտանիքիս մեջ ինչ ուզեն անեն, ավելի շատ իրավունք են տվել ուսուցչուն կամ ուսուցչին կամ օտար մի մարդուն, կամ ծնող իրավունք ունի երեխու վրա, երբևիցե այսպես բան աշխարհում լսվել է, սա վերջին օրերի նշաններից մեկն է, եւ վերջում ուզում եմ կարդալ Պետրոսի թղթից, քուր եղբայրներ, երկրորդ գլխից, ինչ է վկան, որ ասում այնպիսի վկայություն, որ ոչ մի մարդու և ոչ մի ազգի համար սա գրված չի, նորից նման վկայություններից մեկը, փրկվածներին ասում, եկեղեցու անդամներին, ասենք անդամ նկատի չունեմ միայն ջրով մկրտված, նրանք ովքեր որ յոք ընդունել են, և եթե ընդունել են, պետք է մկրտեն էլ ջրով, ասում ա, բայց դուք կենթանի քարերի պես շինվեցեք հոգևոր տաճար Սուրբ քահանայություն, դուք որպես Սուրբ, որպես տաճար, Աստծո տաճար, դուք Աստծո տաճար, Աստված կենթանի տաճարում է ապրում, ոչ թե քարեհեն, որպես կենթանի տաճար, ասում Սուրբ քահանայություն, որ հոգևոր պատարագներ մատուցեք Աստուն ընդունելի Հիսուս Քրիստոսի ձեռով, առանց Հիսուսի Աստված չի ընդունում ոչ մի պատարագ, ոչ մի շնորհակալություն, ոչ մի բան, որովհետև, ասում է, գրքում էլ կա, ասենք Պետրոս առաքյալը ինքը նաև ապացում է գրքում, գրքով, գրքում էլ կա, որ ասում է Աստված ինչ ասում, ահա Սիոնում անկյունի գլուխ ընտիր պատվական քար եմ դնում, և նրան հավատացողը չի ամաչի, սա Հիսուսի մասին, անկյունի գլուխ, ասենք որ պատերը շարում ես, առաջինը անկյունաքարերն են դրվում, և այդ ուղղությունը վերցում է անկյունաքարերի հետ, ասենք ձեր նմանությունը, ուղղությունը լինի Քրիստոսով, ոչ թե Քրիստոսին արանքից հանում են ու չգիտես ինչ են շինում, ծուրումուր ու դժողքի համար տաճար, ասում անկյունի գլուխ պատվական քար Քրիստոսի համար է ասում, ընտիր պատվական քար եմ դնում, և նրան հավատացողը չի ամաչի, այսինք ամոթով չի մնա, Քրիստոսին հավատացողը ամոթով չի մնա, արձես հավատացալների համար պատվականություն, բայց անհավատների համար գրված է, ասում է, այն քարը, որ շինողները անարգեցին, նա անկյունի գլուխ եղավ, և գլորվան քար, և գայթակղվելու վեմ, որ գայթակղվում են խոսքին չհավատալով, որ նրա համար էլ դրված են, անգամ ասում շինողները, այսինք շինողները ումն է համարում, են քահանաները, են դպիրները, են մարդիկ, որ Հիսուս են քարոզում ինչև Քրիստոսի գալը, եկավ, իրենք ժողովրդի մեջ նախապատրաստեցին Քրիստոսի համար, իրենք էլ չընդունեցին, դրա ասում շինողները անարգեցին, ոչ թե օտար մարդիկ,
Նրանց համար էլ ինչ գայթակղություն, գլորման քայլ, այսինքն Քրիստոսին ընդունողը օգտվում է, չընդունողը անպատիժ չմնա, անպատիժ պետք է գլորվի, ինքնի գայթակղվի եւ դատապարտվի։ Որ ասում են, դրա համար էլ դրված են, որ դատապարտեն, եթե չեն ընդունում։ Եվ ինչ է շարունակում, ասում է, բայց դուք ընտիր ազգ եք, թագավորական քահանայություն։ Այսպիսի բան չկա։ Մենակ Քրիստոսն է և թագավոր, և քահանա։ Անգամ Իսրայելի մեջ գիտես մեկ, քահանաները ուրիշ ցեղի էին, թագավորները ուրիշ ցեղի էին։ Նույն մարդը չէր կարող և քահանա լինի, և թագավոր լինի։ Բայց այստեղ ասում է, Քրիստոսը համ քահանապետ է, համ թագավոր է, դուք եք ձեր Տիրոջ նման թագավորական քահանայություն եք։ Եվ քահանական գործերին կարող խառնվել, և թագավորական։ Դուք թագավորելու եք, ոչ թե թագավորին ծառայելու եք, այլ էլի ծառայություն կա, խոսք չկա դրա մասին, բայց դուք նաև թագավորներ, թագավորական քահանություն եք լինելու, թագավորելու եք Քրիստոսի հետ, ասում է։ Ուրիշ տեղում իհարկե ասում է, այստեղ էլ հենց այդ միտքը ունի, թագավորական քահանություն դուք, նորից եմ կան, դուք ընտիր ազգ եք, թագավորական քահանություն, սուրբ ազգ, Աստծո սեփական ժողովուրդ, տարբեր ազգերից, բայց մի ժողովուրդ։ Չի ասում Աստծո սեփական ժողովուրդներ, մեկացած ժողովուրդ, սեփական ժողովուրդ, այս մի բանն եմ ուզում ուշացում դարձնել, որ քարոզեք նա առաքինություններ է, որ ձեզ խավարից կանչեց իր զարմանալի լույսին, որ ժամանակով դուք ժողովուրդ չեք, բայց հիմա Աստծո ժողովուրդ եք և ողորմած չեք, բայց ողորմություն գտաք։ Բայց նաև մեր անելիք է, քարոզեք նրա առաքինությունները, հենց մեր գլխի առաքինությունը Հիսուս Քրիստոսի եւ, բայց ինչպես է, որ Սուրբ Գիրքը կոչ անում, մենք Քրիստոսի, Աստծով եղած առաքինությունները պատմենք, բայց մարդիկ գալիս ասում են Քրիստոսին յան տվեք, մի կոմ տվեք, ասես հենց Գիրք իմացող կասի, դուք Աստծո մարդիկ չեք, քողարկված այն հափշտակող գայլեր եք գառան մորթիով։ Ուրեմն Աստված ձեզ սեփական ժողովուրդ, եւ այդ կոչումները հիմա բոլորը չեմ հիշում, պետք է մենք կարդանք, որ մեր մեջ տպավորվի, մենք հիշենք եւ այդ ա մեզ պահելու, որ չգայթակղվենք, չլսենք մոլորություններին։ Աստված ձեզ օրհնի։ Ուրեմն դուք այսօր այնպիսի կոչում ունեք, որ դա մեզանից չի, նա է կոչող, եթե նա չկոչեր, մենք այդ կոչումը չենք ունենա։ Թագավորական քահանություն, Աստծո ժողովուրդ, սեփական ժողովուրդ, սուրբ ազգ, ընտիր ցեղ, եւ այլ, որ այսպիսի կոչում, ասում եմ, անգամ Իսրայելը չստացավ իր կյանքում։ Բայց հիմա բոլոր ազգերից մեկ ժողովուրդ, մեկ ժողով եւ կոչումով ամենաբարձրը, անգամ երկնքի հրեշտակները այսպիսի կոչում չստացան։ Պատկերացնում եք, սերոբեներ ու քերոբեներ չստացան, ասում են, ուզում են թափանցել այդ ճիշտ փառք Աստված տվեց ժողովրդի, ուզում են գոնե աչքով տեսնենք, մեզ բաժին չկա, չկա, գոնե տեսնենք։ Պատկերացնում եք, շարունակության Պետրոս հետ ասում, հրեշտակները անգամ ուզում են աչքով թափանցել, թե այս ինչ է, ինչ խոստում է, ինչ շառանգություն է, ինչ փառք ու պատիվ է, որ Աստված տվել է այս ժողովրդին, ու մենք պետք է գնահատենք, ժողովուրդ ջան, որ մենք ով էինք կորստյան գնացող դժողքի դռների առաջ, այդ բան ասեմ, փոշեկուլ ասեմ, այ հիմա էլ լասոսին, փոշեկուլի նման քաշմ էր, որ տաներ դեպի անդունդ, բայց Քրիստոսը մեզ հաղթություն ա տվել, դժողքի դռները հենց անցնում ենք, Պիլասոսն անջատվում է, չի քաշում, որտեղ չի կարող հաղթի մեզ, Աստված ասել, աղոթք անենք, փառք տանք եւ աշխատենք, որ ինքն էդ անձան, ոչ թե մենակ իմ կարդացածից, ընդհանուր գիրքը կարդացեք, որպեսզի կարողանաք իրոք այսպեսի շատ բացահայտումներ անեք, վերջ վերջո կոչվում եք կտակարան, նոր կտակարան, ասենք Աստված ձեզ կտակ ու ժառանգություն է թողել, սա կտակի մեջ էր մտնում, Աստված, օրինակ պատկերացրեք, մեկը, այն էլ առանց Հիսուսի մահվան չէր լինի, որտեղ ասում են կտակը հետ մահու է ուժի մեջ, եթե Աստված չներ Հիսուսը, Աստվածային կտակ չենք ստանա, հենց կտակը ցույց է տալիս Հիսուսի Աստվածությունը, ուրեմն
Կտակ, պատկերացեք, ես մեռում եմ, մի կտակ եմ թողել, որևէ մեկին, ասենք, օտար մի մարդու խղճացել եմ, ասել եմ, ես ինչ, ունեցված սկսել, իրեն եմ կտակում, այսինքն, սա արդեն ժառանգություն եմ թողում ես մարդուն. Եվ հենց սա կտակ էր, որ Աստված մեզ անվանել է իմ ժողովուրդ, Սուրբ ժողովուրդ, քանա կոչում է տվել թագավորական քանայություն եւ այլ եւ այլ եւ այլ։ Սա հենց կտակի մաս էր, որ մեզ բացահայտվում է։ Ասում են, մի կնոջ պարետային ժամին կանցնում են, ասում են, պարետային ժամ ա, դու ի՞նչ իրավունք ունես այս ժամին դուրս ման գաս մի քաղաքում։ Ասում ա, դե մեծ ախպերս մեռել ա, կտակ ա թողել, գնում են կարդալու, ժողով ա գնում։ Ասում ա, գնում ենք ախպերս կտակը կարդալու, ասում ա, դե լա, որ տենց հարց ա գնաս, բան չեն ասում։ Այդ կնոջ թողնել չեն տուգանում, որ պարետային ժամին ինչու է դուրս եկել ուշ ժամի, գնում, որտեվ ասում ենք, աղբորս կտակն ենք կարդում։ Աղոտ քանենք, շնորհակալություն, գոհություն հայտնենք Աստծուն